կան մարդիկ, որոնք ձեռնոց են նետում անկախությանը, քո սկզբին, քո պատմությանը, քո ինքնությանը եւ այդպես մի քիչ քաղաքականություն մշակույթը խաչվեցին, ես հայտնվեցի այդ կենտրոնում եւ հիմա այս ցուցահանդեսն էլ ես երբեմն անվանում եմ քաղաքականության մշակույթի խաչմերուկ։ Ստիպված ես, Աստված տար այսպիսի բան չլիներ, որ ես հոդված չգրեի, գիրք չգրեի, ֆիլմ չնկարեի, ցուցահանդես չանեի ի պաշտպանության անկախության։ Այն գլխից, սկզբից 90-ի օգոստոսին ես որ կարդում էի անկախության հռչակագիրը, երդվել եմ մինչև տեքստը կարդալը, որ տեր եմ լինելու անկախության հռչակագրում, ամեն ինչ անելու եմ անկախության հռչակագիրը կյանքի կոչելու, այն պաշտպանելու, այն հավերժ դարձնելու համար։ Եվ անցել է 35 տարի ու ես առավել եւս հիմա այդ վտանգը ավելի եմ զգում, այդ տարօրինակ, անբացատրելի, անտրամաբանական հարձակում մեր ինքնության վրա ռեալությունն է եւ դրա դեմ պայքար նույնպես պետք է լինի ռեալություն։ Այս հիմա այս այն բանը, որ ես ասում քաղաքականությունից մաքրվելու համար գալիս է արվեստ, հիմա արվեստից ստիպված նորից գնում եմ զայրանալու, մի քիչ ըմբոստանալու, բողոքելու, թե ովքեր եք դուք, ինչ եք ներկայացնում ձեզնից, որ հայ ժողովրդի պատմական ինքնության դեմ եք ելել, եկեղեցու դեմ, մշակույթի դեմ, կրթության դեմ, պատմության դեմ, բոլոր արժեքների դեմ։ Արմանիկյան, ինչ պիտի անենք այդ գույները պահպանելու համար այս պահին։ Մենք ունենք պառակտված հասարակություն, ասում եք, պետք է պաշտպանել անկախության հռչակագիրը։ Արդյոք այդ պառակտված հասարակությամբ կարողանանք պաշտպանել անկախության հռչակագիրը, եթե 2016 թվականի ընտրություններում նորից Անշուշտ դուք ճիշտ թիրախային հարց եք տալիս, ինչ անել, որ պաշտպանել, որովհետև այն ֆոնը, որը պետք է ապահովել այդ իմ ասած անկախությունը հանգած է, մի տեսակ մաշված է, փուշը կոտրված է եւ դա նպատակային է արվել, հենց ստեղծել այնպիսի հասարակություն, որ չըմբոստանա, մտավորական, որը իր նկարից ու դաշնամուրից հեռու չգնա, գիտնական, որը զբաղվում է միայն թե կարծես իր ապրով, բայց քաղաքացին չկա, մշակույթը կա, գիտնականը կա, քաղաքացին այդ մարդկանց մոտ հանգել է, մարել է, եւ եթե հանկարծ այսպես գնա, դժվար կլինի, եւ անկախություն պայել, եւ հռչակագիր պայել, եւ երկրի ինքնիշխանությունը պայել, ժողովրդին հարկավոր է այսպես հասիբի գցել, նամուսի բերել, ասել, որ եթե հանկարծ մեր պետությունը կորցրեց իր ինքնիշխանություն, դուք կորցնելու եք ձեր երեխայի ապագան, ձեր բարեկեցությունը, ձեր հանգիստ կյանքը եւ երկար ճանապարհ եք բռնելու դեպի Ռուսաստաններ, դեպի Ամերիկաներ։ Պարոն Մանուկյան, ես դեռ կարծում եմ, որ մինչև 26 թվականի ընտրությունները դեռ ժամանակ կա եւ քաղաքական ուժերը, առավել եւս քաղաքական ուժերը եւ մտավորականները պետք է փեշները թափ տան, քարը թափեն, դուրս գան իրենց շքամուտքից, իրենց խցից, իրենց լաբորատորիայից եւ իջնեն հասարակություն դառնան քաղաքացի, որ քաղաքացին հետեւի այդ մարդկանց։ Վերջին հաշվով էլիտաներն են քաղաքացիներին առաջնորդում։ Եվ եթե հանկարծ այդ քաղաքական ուժերը եւ մտավորականները չհասկանան այս վտանգը, իսկ այդպիսի վտանգ կա, որ չհասկանան, ապա մենք պատմական կորուստներ կունենանք։ Այս տեմպով, այս արագությամբ մենք գնում ենք դեպի ոչինչ։ Մենք գնում ենք դեպի կորուստների ճանապարհով, մենք գահավիժում ենք օր-օրի, ամենօրյա ռեժիմով։ Ամեն օրվա ռեժիմով մենք ստրես ենք ապրում, կորցնում ենք պետականությունը, օր-օրի մենք մտնում ենք Ադրբեջանի թելադրանքի տակ, Հայաստանը օրակարգ չի թելադրում, Ադրբեջանն է հայկական օրակարգ թելադրում եւ մեր իշխանությունները կցորդ են, ուղղակի կցորդ են։ Եվ եթե հանկարծ այդ ըմբոստությունը չլինի, այս ամենը ետ շրջելու, ես վատ գույներ եմ տեսնում, արդեն այս գույները չեն լինի, կլինի մեկ գույն։ Հույս ունեմ, որ այն վերջին խելքով, վերջին բնազդով, անգամ կործանվողի վերջին բնազդով ժողովուրդը ոտքի կելնի, որովհետև ոչ թե իշխանության խնդիր է, ոչ թե ընտրության խնդիր է, անգամ այսօր եկեղեցու խնդիր չի, էջմիածնի խնդիր չի, սա լուրջ
անշրջելի կորուստներ են, որ կարող են մեր գլխին թափվել արհավիրք լինել։ Այս արհավիրքի բանը բոթը պետք է զգալ, վտանգը պետք է զգալ։ Դուք նաև քիչ եք գրում, ես թերթել եմ, կարդացել եմ, փաստագրական ահռելի աշխատանքի ալում, 90-ականներին ինչ է եւ այլն, չնկարագրեմ։ Այս ընթացքում երբ դուք աշխատում եք, գտել եք արդյոք այս հարցի պատասխանը, թե որտեղ թերացանք, որտեղ այդ ծայրը որտեղ բաց թողեցինք, որ սկսեցինք կահավիժել, այսինքն որտեղ է կանգնած այդ բանը, այդ սխալը։ Որտեղ այդ այնտեղն էր, որ մեծամտացանք, մեզ թվաց թե հաղթել ենք, մեզ թվաց թե զիջումները մեզ համար ճանապարհ չեն, մեզ թվաց թե քաղաքականությունը դա հեռու բան է, պետք է հերոս տղա լինել, գովալ, գլուխ գովալ, բարձենալ եւ Ղարաբաղն էլ մեր գրպանում դրած։ Այդ ժամանակվանից իսկ դա 98-ից գնաց, երբ մշակույթը, կրթությունը դարձան երկրորդական, արժեքներ դարձան երկրորդական, քաղաքացիներ խեղճացավ սրանից։ Տարիներով, եթե անընդհատ 10-20 տարի քաղաքացին կաթացում ես, որ դու թույլ ես, դու խեղճ ես, դու չես կարող ապագա ունենալ, ազդում է, քարոզը, ռեկլամը խեղդում է մարդը։ Դա տարիներով կուտակվեց, պարտության բերեց, հիմա այդ կորուստների է բերում, հետա պետք սթափվել է պետք։ Ես գիտեք միշտ դեպքերին նայում եմ ոչ թե այսօրվա աչքով, այլ հեռուի 100 տարի առաջվա աչքով, 100 տարի հետոյի աչքով, 10 սերունդ հետոյի աչքով, ինչ են ասելու մեր մասին, եթե մենք հանկարծ կորցնենք։ Ախր սա այսօրվա խնդիր չի, այսօրվա պրոբլեմ չի, սա դարավոր խնդիր է։ Հայ ժողովուրդ ասենք 600 տարվա միջումից հետո ափ է հասել, խեղդվելուց հասել է անկախություն, պետություն, պետականություն, ու դրանից հետո ասում է 30 տարի մենք խեղդվում ենք ափում։ Ափ հասած մենք խեղդվում ենք։ Սա է ողբերգական, բայց դժվարություններով անցնես, այդ տառապանքով անցնես, այդքան զոհ տաս, այդքան տարածք ազատագրես, այդքան ռեֆորմեր անես, ճիշտ ասեցի, 6 հատ գիրք եմ տպել, 6 հատ գիրք եմ կազմել բոլոր անկախության գործընթացի մասին։ Բարեփոխումները, ընթացքը, անկախության հռչակագրի ստեղծումը, անկախության հանրաքվեն, մարտի 1-ի ոչրագործությունը, բայց այդ իմ գործը չի։ Դա պետության գործն է։ Պետությունը այս վերջի 20 տարվա ընթացքում, 25 տարվա այս ընթացքում, մի հատ գիրք չի հրապարակել անկախության հետ կապված։ Մի հատ ցուցահանդես չի արել, մի հատ օպերա չի գրվել, մի հատ պոեմ չի գրվել, մի հատ շարադրություն չի գրվում, չգիտեմ, կոնկուրս չի արվում այդ թեմայով։ Այս իշխանությունն էլ ընդհանրապես արժեք գոյություն չունեք։ Այ արժեքներից եկեղեցուց խոսեցիք, այն որ եկեղեցու խնդիրներ են եղել, խորքային կան խնդիրներ, բարձրաձայնվել է ժամանակ առ ժամանակ խոսվել է եւ այլն։ Այն ինչ անում է այս իշխանությունը, այդ խնդիրները լուծելու մասին է, թե հենց ինքնության դեմ պայքարի մասին։ Ոչ, այս խնդիրը շատ մեծ ծրագիր է։ Ես ինչպես ասեցի, ժամանակի մեջ եմ հերվից նայում տարածքից։ Լա փորձեք ինչ հերվից նայել, ինչ է կատարում հետսովետական երկրներ։ Նույն այս process-ը կատարվում է հիմա Մոլդովայում, Ուկրաինայում։ Դա պատվեր է, որտեղ որի արդյունքում պետք է ընդդիմադիր բոլոր կղզիները ոչնչացվեն։ Բոլոր տեղերում էլ եկեղեցիները լուրջ գործոն են։ Քաղաքական գործոն են, ես կարող եմ ասել։ Հայ եկեղեցին եղել է Հայաստանի, հայ ժողովրդի ամենամեծ լոբիստական կառույցներից մեկը։ Եթե ադրբեջանցիները վախենում էին, շատ վախենում էին, մեկը Հայաստանն էր, մեկը Սփյուռքը, մեկը եկեղեցին։ Դրանք մեր այցեքարտերն են եղել։ Այդ այցեքարտերը այսօր իշխանությունը ոչնչացնում է, Սփյուռք չկա, իր ցեղասպանության բանով նաև, որտեղ ցեղասպանությունը արդեն թեմա չի մեր ժողովրդի համար, եկեղեցի, որը կրկնում եմ լոբիստական հզոր միջոցների հետ իրապետում, համաշխարհային կառույց է։ Էջմիածինը հայաստանյան կառույց չէ, Էջմիածինը համահայկական կառույց է։ Եվ այդ կառույցը այսօր Իշխանությունը ասում է մաքրելու ենք, արատներից է խոսում խնդիրներից է խոսում, մաքրում ենք եկեղեցին, դա պատվեր է, վերադարձնելու ենք ժողովրդին։ Նույն բանը արվեց Ուկրաինայում, համարվում են իրենք ռուսական ագենտուրա, նույն Մոլդովայում համարվում են ռուսական ագենտուրա եւ եկեղեցիներ են ոչնչանում, ինչը ես սպասում եմ, կտեսնենք ինչ է կատարվելու։ Էջմիածինը դառնալու է սովորական իրենց բանով, որպես հանցագործության օջախ, թիրախ։ Եվ այդպես շղարշելով, թե այդտեղ ինչեր է լինում, իսկ ինչ լինել ինձ այդքան չի էլ հետաքրքրում, ով չէր դժգոհ կաթողիկոսից, բայց ոչ մեկը եկեղեցի ոչնչացնելու մասին չէր խոսում։ Թերություններ ինչքան ասեք, բայց սահմանադրություն եք խախտում, եղբայր։ Այդ կառույցը ինչքան ուզում եք չսիրես, պետությունից անջատ է, անկախ է, քո ինչ գործն է, այնտեղ երեխա ունեն, չունեն, դա չի խնդիրը։ Այստեղ խնդիրը ծածկում են դրանով,
իրականությունը ինքնության կարևորագույն օջախ եկեղեցին ոչնչացնելու է։ Եվ դա կրկնում է պատվերը, այդ պատվերը իջել է Հայաստան Բաքվից։ Հռչակագրի հանելը, որ այսպես դռնեդուր են գնում պաշտպանել, թուրքական եւ ադրբեջանական պատվեր է։ Մեկը հռչակագրի մեկ կետն է ուզում հանել պրեամբուլան, Թուրքիան էլ ուզում է անել ցեղասպանության հայ ժողովրդի սատարելու խնդիրը։ Պարոն Մանուկյան, Նիկոլ Փաշինյանը խոսում է նաև 4-րդ հանրապետություն ստեղծելու մասին։ Ինչ կասեք, արդյոք առաջացավ, երբ առաջացավ 4-րդ հանրապետություն ստեղծելու։ 4-րդ հանրապետությունը առաջին Արմեն Սարգսյանն է հրապարակ գծել, ինքը պատասխան ստացավ դրա համար եւ զսպեց ու չարեց։ Նույն պատվերը նույն տեղից։ Այսինքն 3-րդ հանրապետությունը իր հռչակագրով, իր հարակվեով, իր Ղարաբաղի ազատագրումով այդ ճգնաժամ, տառապագին կյանքով ստեղծված պետականություն պետք է ոչնչացվի եւ կա ինչ-որ մեկը մոլագարը, որը հայտարարի ինչ-որ 4-րդ բան։ Քամի, փուչ, չտնող բանը չի լինի։ Արդյոք այս իր սխալների պատճառով առաջացավ անհրաժեշտությունը, որ ինքը հայտարարում է 4-րդ հանրապետություն ստեղծելու մասին։ Դուք իր արածների մեջ տրամաբանություն մի փնտրեք, օրինաչափություն մի փնտրեք, միտք մի փնտրեք։ Կա պատվեր, պատվիրատու եւ կատարող։ Բավարարվեք այդքանով, որ սա է տեղի ունենում։ Կա պատվեր։ Իշխանություն ուզում ես պահես, քեզ ուզում ես աջակցեն կընտրվելու, եկեղեցին ոչնչացում, հռչակագիրը ոչնչացում, Արարատը հանի, կոնյակը համարի յաթրջի արաղ, ամաչում ես, այդ իսպանական ֆենոմենն այնքան շատ է կրկնում, ես ամաչում եմ ուրիշների համար, ուրիշ այլանդակություն անում ես ամաչում եմ, այդ ֆենոմենը հիմա շատ է տարածվում, լավ, ես ինչքան կարամ ամաչեմ ուրիշների արածի համար, ես երկիրը ինչքան ամաչի մի մոլագարի արածների համար։